Ողջույն բոլորին, սիրելիներս, ես Լուսինն այսօր ձեզ համար պատրաստելու ենք կաթնաշորային գնդիկներ, որոնք շատ արագ են պատրաստվում և շատ արագ սպառվում են, որովհետև անչափ համեղ են և անչափ թեթև։ Դե ինձ սկսենք պատրաստել, իսկ դուք չմոռանաք բաժանորդագրվել մեր ալիքին, սեղմել զանգակի կոճակը և մեկնաբանություններում լինել շատ ակտիվ։ Սկսեցինք պատրաստել։ Կաթնաշորային պոնչիկներ պատրաստելու համար մեզ անհրաժեշտ է լինելու կաթնաշոր, ալյուր, նարնջի հյութը, մեկ ձու, այստեղ նարնջի կեղև, մի պտղունց աղ, սոդա և վանիլին։ Իսկ տապակելու համար արդեն մեզ ձիթայուղը պետք լինելու, դա մի փոքր ավելի ուշ։ Առաջին քայլով բոլոր բաղադրիչները, բացի ալյուրից, կավելացնենք կաթնաշորի վրա։ Այստեղ սոդան, վանիլինը, աղը և նարնջի կեղևը, իմիջանից նարնջի փոխարեն կարող եք նաև լիմոն օգտագործել, ավելացնում ենք ձուն և ավելացնում ենք նարնջի հյութը։ Հիմա սա ամբողջը ձեռքի հարիչով հարում ենք և ստանում միատար զանգված, միևնույն ժամանակ նաև կաթնաշորի հատիկները ավելի կմանրանան։ Վերջ, բոլոր բաղադրիչները լավ հարված են, միացած են իրար, մեզ մնում է ավելացնել ալյուրը։ Ավելացնում ենք ալյուրը, ալյուրի քանակը մի փոքր ավել պակաս, կախված է ձեր կաթնաշորի հացությունից, խոնավությունից, ես կգրեմ ինչքանից ինչքան է բաղադրատոմսում, դուք արդեն կհասկանաք ինչքան կօգտագործեք։ Հեշտ աշխատելու համար կտեղափոխեմ այստեղ խմորը և կփորձենք ստանալ փափուկ ու միևնույն ժամանակ ձեռքերին չկպչող խմոր։ Հիմա փորձում ենք խմորից ստանալ մոտավորապես այս տեսակ գլանակներ, որոնք պետք է բաժանենք մանր գնդերի, այսինքն մոտավորապես ընկույզի մեծության գնդերի պետք է բաժանենք։ Հիմա ես դրանք կանեմ։ Հոքրիք գնդիկներ ենք ստանում, բոլորը հիմա գլորեմ, գդասավորեմ ու հետո նոր կսկսեմ արդեն ձիթայուղ ուսայով կակացնելը։ Կտրտեմ ընդի։ Չէ։ Արդեն գնդեցի մեր կաթնաշորային գնդիկները, ստացվեցին 26 հատ և մոտավորապես ընկույզի մեծության են գնդերի, իհարկե մի փոքր մեծ, մի փոքր փոքր, այստեղ այնպես չի, որ բոլորը հավասար են։ Հիմա այստեղ արդեն ես դրել եմ կրակին բուսայուղը, որ տաքանա ու սկսենք տապակել մեր կաթնաշորային գնդիկները։ Երբ որ փայտիկը մցնում ենք բուսայուղի մեջ ու ինքը մի փոքր սկսում է կողքերից արդեն պղպճակներ առաջանալ, նշանակում է պատրաստ է, շատ չենք թողնում տաքանա, որ միանգամից չվառվեն գնդիկները, ու տեղափոխում ենք արդեն նախապես տաքացված բուսայուղի մեջ, բոլոր կողմերից թողնում ենք տապակվեն, շատ չենք լցնում, որպեսի տեղ լինի իրենց եփվելու համար։ Երկու կողմից կտապակենք, մինչև ոսկեգույն երանգ ստանան։ Գնդիկներն արդեն բոլոր կողմերից տապակվել են, տեսեք ինչ սիրոն ոսկեգույն երանգ են ստացել ու նարնջի բույրը աննկարագրելի հաճելի է տապակվելուց հետո, անպայման խորհուրդ կտամ հենց նարնջով պատրաստեք այս գնդիկները, դա ուրեմն արդեն կարելի է հեռացնել և անձեռոցիկի վրա անպայման, որ ամբողջ բուսայուղը ներծծվի անձեռոցիկի մեջ։ Ես
հիմա անցնում եմ մյուս մասը տապակելու, ամբողջը կտապակեմ ու վերջնական արդյունքը ձեզ ցույց կտամ։ Սիրելիներս, մեր կաթնաշորային գնդիկները պատրաստ են, բայց ես մի բան եմ ուզում ասել, մոռացել եմ շաքարավազ ավելացնել խմորի մեջ։ Դուք չմոռանաք, ես բաղադրատում սում անպայման շաքարավազը կնշեմ, ու դրա համար ես հիմա շաքարի փոշի ավելի շատ կանեմ, քան պետք է անեի։ Դիտու էստեղ, ու դրա համար հիմա հենց այդ շերտի վրա էլ լավ կանեմ շաքարի փոշի, չնայած շատ ավելի լավ, ավելի քիչ շաքար կուտենք, բայց գոնե համով լինի։ Հիմա երկրորդ շերտը, մի խոսքով հիմա արդեն այստեղ դիզայնի պահերն է, որ պետք է նկարեմ, այս պահը արդեն դուք կարող եք ձեր նախասիրությամբ դասավորել։ Հիմա դա էլ անեմ ու կկտրեմ ձեզ, ցույց կտամ, թե ինչքան փափուկ ու հագեցած կաթնաշորային գնդիկներ ենք ստացել։ Այս մեկը թողել եմ, որ ձեզ համար կտրեմ։ Իմիջիալոց այստեղ կարող եք նաև միջուկներ ցանկացած լցնել, կարող եք հենց նարնջից միջուկ պատրաստել, կարող եք շոկոլադե միջուկներ լցնել, շատ կարող եք եփովի գրեմ պատրաստել, դա լցոնել էլի շատ-շատ համեղ կստացվի։ Նայեք ինչքան ծակոտիներով հարուստ է ստացվել մեր գնդիկները։ Մոտակ վեր սիրելիներս, ֆոտոսեսիան ավարտված է, գնդիկները արդեն լույսին փորձեց ու շատ-շատ հավանեց, չէ՞ լույս համուվեր։ Վստահ եմ դուք նույնպես կհավանեք, եթե պատրաստեք ոգտվեք մեր բաղադրատոմսից, բայց չմոռանաք մեկնաբանությամբ գրել ձեր կարծիքը, սեղմել զանգակի կոճակը, որպեսզի բաց չթողնեք մեր նոր ու ամառային հաղորդումները։ Շնորհակալ եմ, որ նայեցիք, լավ մնացեք, շնորհ հանդիպումներ, պակա-պակա։